Տեսեք ինչ ասում մեր ընդդիմությունը, ես հետագայում գուցե առիթ կունեմ ավելի երկար խոսելու այս մասը, բայց ինչ ասում մեր ընդդիմությունը այսօր, որ մոլորեցնում է մեր քաղաքացիներին, որ դուրս եկեք փողոց, որպեսզի թուրքը չգա մեր երկիր։ Հիշեցի դրագողական տարիներիցս մի հոդված, որը հրապարակվել է հենց իմ կայքում, որը որ աշխատել եմ։ Խնդրում եմ ուշադիր եղեք այս խոսքերի հեղինակը ով է։ Խոսքը գնում է դպրոցի բացման ժամանակ, մի պաշտոնյա բարձրաստիճան, այդ ժամանակ արել է հետևյալ արտահայտությունը. Ես անկեղծորեն ցանկանում եմ, որ այս դպրոցում սովորեն նաև ադրբեջանցի երեխաներ։ Ես վստահ եմ, որ այդ օրը գալու է, և ցանկանում եմ, որ այդ օրը գա հնարավորինս շուտ, 2014 թվական, Սերժ Սարգսյան։ Ես անկեղծորեն ցանկանում եմ, որ այս դպրոցում սովորեն նաև ադրբեջանցի ուսանողներ։ Եվ վստահ եմ, որ այդ օրը գալու է, և ցանկանում եմ, որ այդ օրը գա հնարավորինս շուտ։ Հիմա հարգելի պարոն Վանեցյան, երբ դուք դռնեդուր ընկած և ասում եք, ժողովուրդ, դուրս եկեք փողոց, որպեսզի թուրքը չգա այս երկիր, դուք խափանում եք Սերժ Սարգսյանի երազանքը, կամ որ ասում եք, Իշխան Սաղաթելյանը հայտարարում է թալանը հետ ենք բերելու, դուք հասկանում եք, սիրելի հայրենակիցներ, նախ սրանով երկու բան են խոստովանում, որ թալանը եղել է, և երկրորդ, որ թալանը հետ են բերելու, եթե թալան եղել է, այստեղ տրամաբանական հարց է ծագում, հետ բերել նկատի ունեք, ձեզ եք հետ բերելու, որովհետև մենք խոստացել ենք, որ թալանը հետ ենք բերելու պետական բյուջեից, դուք նախ ընդունում եք, որ թալանը կա, և նաև հայտարարում եք, որ այդ թալանը հետ եք բերելու։